Ինչու գյուղաբնակ կանայք ավելի ճիշտ են հագնվում, որտեվ իրենց չեն փչացրել։ Որտեվ իրենց չեն Ինչ իմաստով։ Չէ, ուրիշ բան, ուրիշ բան մի հասկացեք, որովհետև իրենց չեն պարտադրել, որ այսօր այս տարի կարմիրն է նորաձև։ Այս տարի ձիու Քաղաքաբնակներին ո՞վ է պարտադրում, Սուսաննա, խնդրում եմ, դա էլի մի փոքր Ո՞վ է պարտադրում։ Այո։ Մեր հայտնի դիզայներները, յուրաքանչյուրը Իսկ ինչ ֆորմատով, եթե գաղտնիք չէ։ Facebook-յան էջերում, Այսինքն սոցիալական հարթակներում, Instagram-ներում, այո, ամեն մեկը որոշում է խորհրդանիշ լինի եւ խորհուրդ տա, թե այս տարի ձիու տարին դուք պետք է դիմավորեք նոր տարին կարմիր զգեստով, սև կոշիկներով։ Ինչ որ առումով նաև հակաքրիստոնեական ինչ որ ինձ թվում է Ալմա ջան, մոտեցում է։ սենց մենք շատ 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 հեռու կգնանք, եկեք վերադառնանք ընտանիք։ Այդպես իսկ գյուղում կանայք ժամանակ չունեն այդքան սոցցանցերով զբաղվել, դրա համար դեռ իրանք մաքուր են։